նախատեսված է, որ օրենքի այս նոր օրենքի գործողության մեջ մտելուց հետո 1 տարվա ընթացքում ՀԿ-ները պետք է համապատասխանեն իրենց կանոնադրությունները այս նոր իրավակարգավորումներին եւ արդյոք դրանից հետո, երբ որ այդ ժամկետը անցնի, կհետևեն ինչ-որ սանկցիաներ, կմցնի պետությունը, թե չէ, այդպես չեմ կարող հիմա ասել, բայց ցանկալի է եւ հորդորեմ, որ դուք էլ հնարավորության դեպքում ուրեմն վերագրանցեք ձեր ՀԿ-ները, համապատասխանեցնեք ուրեմն կան այս նոր օրենքին, ձեր պահանջները կանոնադրական, ոչ միայն զուտ պետության այդ հետագայում ինչ-որ հարցեր չունենալու առումով, այլ գուցե նաև հետագայում դոնորների հետ խնդիր չունենալու առումով։ Մենք իրավաբանական ոլորտում մի քիչ լավ չենք հասկանում, էլի այդ օրենքների փոփոխության մասին մի քիչ ամեն մեկը, ամեն հասարակական կազմակերպության ղեկավարը պետք է ոնց որ իրավաբան լինի, որ հասկանա այդ ամեն ինչը, մեզ իհարկե օգնողներ պետք են։ Եվ ձեր կազմակերպությունը, որ այդ դասընթացները կազմակերպեց, դա պետք է մեզ։ Բավականին ինֆորմատիվ էր ու այն բոլոր հարցերը, որոնք հետաքրքրում էին, դրանց պատասխանը այսօր կարողացա ստանալ։ Բնականաբար այս ինֆորմացիան դեռ պետք է քննարկվի, այդ կանոնադրական փոփոխությունները արվի։ Իսկ ինչ խնդիրներ եք տեսնում հասարակական կազմակերպությունների օրենքի փոփոխության հետ կապված, նոր օրենքի կիրառման հետ կապված, այսինքն որը նաև առնչվելու է մյուս օրենքների հետ, ձեռնարկատիրական գործունեության մասով եւ մնացած օրենքների մասով, այսինքն դեռևս կարծում եմ շատ բաց կետեր կան, որոնք պետքա դեռ երևի լուծվեն, չգիտեմ։